Առաջին անգամը չէ, որ Հայաստանի սպանության թեմայով հոլիվուդյան ֆիլմ նկարելու մասին լուրեր են կապվում ամերիկահայ միլիարդատեր Քրկ Քրքորյանի անվանը։ Առաջին անգամ այդ մասին խոսվել է, երբ նա ղեկավարում էր MGM ընկերությունը։ Քրքորյանը մտադրվել է նկարահանել Եղեռնի մասին պատմող ֆիլմ, երբ ընկերության վիճակը ֆինանսապես լավանա։ Սակայն այդ մտադրությունը չի իրականացրել, քանի որ ընկերության վիճակի կայունացումից հետո այն վաճառել է։ Երկրորդ անգամ Քրքորյանը մտադրվել է էկրանավորել Մուսալերան 40 օրը վեպը, սակայն պարզվել է, որ գրքի հիման վրա ֆիլմ նկարահանելու իրավունքները գնել է գերմանական ֆիլմ արտադրող ընկերության սեփականատեր Օթոքար Ռունզեն։ Նա չի կարողացել գլուխ բերել ֆիլմի նկարահանման գործը, ոչ էլ համաձայնել է իրավունքները վերավաճառել Քրքորյանին։ Ամերիկահայ բարերարը որոշել է այդուհանդերձ նկարահանել հայոց ցեղասպանության մասին պատմող ֆիլմ այլ սցենարով։ Այժմ ըստամենայնի նա, չնայած պատկառելի տարիքին, մտադիր է իրագործել տասնամյակներ հետաձգած նպատակը։ Դիակության առնվազն մի մասը ստույգ է, այն որ բանակ Քրքորյանը ուզում է և փորձում է զրակում է ֆիլմ սարքել հակառակ իր տարիքին, հիմա այսօրին ինքը դարագավին 96 տարեկան է, շուտով 97-ը կլինի, բայց դարագավին ինքը ուզում է իր երազը վաղուց որ ուներ հետամնդել և ֆիլմ սարքել, և այդ բաժինը ճիշտ է Դիակության, թե ուրիշ բաներ կրվել է, դեղ մի քիչ ուրջացնում են, չափազանցում են բաները, բայց ճիշտ է, որ մի բան ուզում են սարքել, թե ճիշտ ինչ է, հիմա մի քիչ գանուխի այդ մասին խոսելը։ Քրքորյանի ֆինանսավորմամբ ֆիլմ նկարահանելու լուրն ըստամենայնի շատ է հուզել թուրքերին։ Թուրքական սթար պարբերականը շտապել է վատկանխատեսումներ անել այդ և հարյուրամյա տարելիցի առիթով հայերի ձեռնարկած այլ ծրագրերի վերաբերյալ։ Հետաքրքրական է, որքան շատ են թուրքերը գրում հայկական նախաձեռնությունների մասին, այնքան մեծանում է Վաշինգտոնում ձախողվելու նրանց բախը։ Միշտ վախենան մտահոգվում մեր մասին, և մենք այդպիսի բաներ անենք, որ իրենց մտահոգվելու պատճառ դանք, թե իրենց մտահոգությունը դեղին է, պետք է որ մտահոգվեն, որովհետև մի ոճիր կորզել են, և այդ ոճերը պետք է իրենք թանկին վճարեն այդ ոճերի համար։ Թուրքերի մտավախությունները անհիմն չեն։ Օրերս մեծ ձախողում արձանագրեց թուրքական լոբիզմ իրականացնող ամերիկյան Գեփարդ ընկերությունը։ Լոս Անջելեսի միջազգային օթակայանը ճեղել հայտարարեց ընկերության հետ եռամյա պայմանագիրը, որի համաձայն Գեփարդը օթակայանի լոբիզմի համար տարեկան պետք է ստանար $845,000։ Ոչ միայն ինքը ինքնին այդ հարցը կարևոր է, այլ էլ օրինակ է ուրիշներին, որ եթե արդեն հաջողացանք առաջին կարևոր մի ընկերության կանգնեցնել պայմանագիրը չնչել դալ, հիմա ունենք 200 ևս այլ ընկերություններ, մեկ-մեկ բոլորին էլ պիտի թիմենք, որ նայենք որքան որ կարելի է, որ իրենք էլ չնչեն, մինչև որ մի դեղ հասնի այս գործը, որ Գեփարդը նայի, որ ինքը թուրքերին պատճառով չի կարող ովևէ այլ գործ աշխատել։ Ամերիկահայ հրապարակախոսի գնահատմամբ համայնքի այս հաղթանակը հատկապես կարևոր է ամերիկյան իրականության տեսանկյունից։ Մեծ ընկերությունների անվան հետ կապվող հայ համայնքի հաջողությունները ամերիկացի քաղաքական գործիչներին հուշում են չանտեսել ամերիկահայ համայնքի խնդիրները։ Համայնք, որը կարող է վճռական պահին միավորվել և քաղաքական գործոն դառնալ։ Լիլիթ Սեթրակյան, Գարեգին Վարդանյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։